Առաջիկայում Տավուշի մարզի մի քանի գյուղերի թաղամասեր կունենան գազ և խմելու ջուր։ Այդ հարցում սահմանամերձ գյուղերին աջակցել է ազգային ժողովի պատգամավոր Միքայել Վարդանյանը։ Կոթյում խմելու ջուրի հարցը փորձում է լուծել միջազգային կազմակերպությունը, սակայն ծախսի որոշ մասը պետք է իրականացնի համայնքը։ Ջրագծի նորոգման ծախսի համայնքի բաժինը հատկացրեց ազգային ժողովի պատգամավորը։ Հիմա ուրեմն ջրհավաքավազանների վերանորոգման աշխատանքները ավարտին են մոտենում, ջրագծում կան նաև վերանորոգման աշխատանքներ։ Արդյունքում 70 ավել ընտանիք կապահովի խմելու ջրով։ Խմելու ջրի հարցը օրակարգային է նաև Ոսկեվան գյուղի համար, որը նույնպես սահմանամերձ բնակավայր է։ Այս համայնքում ջրագիծը բավական հին է և շահագործման ենթակա չէ։ Ջրագծի նորոգման համար ազգային ժողովի պատգամավոր Միքայել Վարդանյանը հատկացրել է 2.5 միլիոն դրամ։ 4 կիլոմետր ջրագիծեր, որից խողովակները ձերբակալվել գյուղապետանի կողմ միջոցներով, ազգաբնակչությունը իր վրա է վերցրել խողովակների տեղափոխման հարցը, իսկ Միքայել Վարդանյանը օգնեց 2.5 միլիոն դրամ բանվորների աշխատավարձը, այսինքն բանվորները եւ իրանց համար ջուր քաշեցին եւ վարձատրեցին։ Հաջորդ գյուղը Սարի գյուղն է, նույնպես սահմանամերձ, թեպետ 5 տարի առաջ է գազաֆիկացվել, սակայն գյուղի թաղամասերից մեկը, որտեղ բնակվում է մոտ 50 ընտանիք, գազաֆիկացված չէ։ Առջևում ձմեռը եւ թաղամասի բնակիչները մտածում են, թե ինչպես են ջեռուցելու իրենց տները։ Գազաֆիկացման համար անհրաժեշտ փողը հատկացրել է ազգային ժողովի պատգամավոր Միքայել Վարդանյանը, իսկ գյուղապետը խոստացել, որ մինչեւ ամանոր թաղամասը գազ կունենա։ Աչաջուր համայնքը նույնպես միշտ եղել է Միքայել Վարդանյանի ուշադրության կենտրոնում, այս անգամ պատգամավորի ֆինանսական աջակցությամբ կնորոգվի գյուղի երաժշտական դպրոցը։ Գյուղապետի խոսքով դրա կարիքը գյուղում միշտ եղել է։ 35 երեխա ունենք, բայց պայմանները բացարձակապես չիներ։ Դու որոշեցինք համայնքի ուժերով սարքենք։ Պատգամավորի այցելած հաջորդ գյուղը ակնաղ Փյուրն էր։ Այստեղ Միքայել Վարդանյանն իրականացրել է ոչ միայն սոցիալական եւ բարեկորցական, այլև հոգեվոր ծրագրեր։ Ակնաղ Փյուրցիները խնդրել էին իրենց պատգամավորին, որ նա աջակցի գյուղի արարողությունների սրահը նորոգելու համար։ Ակնաղ Փյուրցիների խնդրանքն ապատասխան չի մնացել։ Պատգամավորի աջակցությունը հասցեագրված է ոչ միայն մարզի համայնքներին, այլև անհատներին։ Բազմաթիվ Տավուշցիներ դիմում են պատգամավորին տարբեր հարցերով։ Եղբորս համար Չարվորա կորուսկունը քինայի համար ենք ուզում այդ գումարը։ Մենք դիմել ենք իրան, ինքն էլ իրան օգնությունը ցուցաբերեցել, շատ շնորհակալ ենք իրանից։ Ծանր սոցիալական պայմաններում գտնվող Տավուշի սահմանամերձ բնակավայրերը միշտ էլ եղել է Միքայել Վարդանյանի ուշադրության կենտրոնում։ Այդ համայնքներին ցուցաբերած աջակցությունը ուղղված է համայնքի ռազմավարական խնդիրների լուծմանը՝ գազաֆիկացում, ջրամատակարարում, մանկապարտեզների, դպրոցների, մշակույթի օջախների նորոգմանը։